Da. Սոֆա ջան, դուք ինձ ասել էիք, որ նախքան ճաշը պատրաստել ձեզ հետ խորհրդակցեմ։ Նախ և առաջ Սոֆա չի, տիկին Սոֆիա է։ Եվ երկրորդն էլ ոչ թե խորհրդակցենք, այլ կարգադրություններ անեմ, թե ինչ պիտի պատրաստես։ Հասկացա, Ջենիկս։ Ուրեմն այսօր ճաշին կպատրաստես, ինչ կպատրաստես։ Երկու տեսակի աղցան, որ անպայման լինի բանջարեղենով, թանապուր և սպագետի, հա, ինչելուց հիշեցնեմ, որ վերջում անպայման մրգային տորտ։ Իմ ջայլած ասեմ, որ անգողիներ հավաքելը նույնպես մտնում է քո պարտականությունների մեջ։ Այնպես որ որոշիր, թե որից պետք է սկսես։ Իդեպապես արա, որ մինչև Արտուրի գալը բոլոր ուտելիքները պատրաստ լինի։ Հասկացա՞ր։ Հա։ Դե եթե։ Հա։ Ուրեմն անցի մի գործի։ Անցի մի գործի։ Ջանիկս։ Լավ։ Օրնետ ստողնենք։ Տիկի Սոֆա, չէ չէ մի։ Ալո, Սենտատապի, ես եմ Անինա, իմ հասին չեմ ասում, ինձ առակ բանջարեղենի, աղցանի երկու բաղադրատոմս ես ասում, առակ, առակ, ինչքան հնարավոր է առակ, հա դու ասա, ես կհիշեմ, ինչ եմ անում, շուշուտ ասա, տա հյուրեր չունեմ, ինձ պետքա, որ ես իմանամ ոնց են սարքում, հա հետո, ասում ես թանապուրի բաղադրատոմս է, հետո ասում ես սպագետին ոնց անեմ, որ չկպչի, հետո մրգային տորտի, ա, հիմա բանջարեղենի սալատ ես ասում, ունես, հա, հետո լվանում եմ, այդ պատադիրա, լվացի, հետո, գործ չի, ող, բոչկ է կս։ Անի, դուք արդեն ճաշել եք, հավաքեմ սեղանը։ Հա, ճաշեցինք, Անի ջան, բայց… Ինչ բայց։ Աղջիկ ջան, ես ոնց ասես մոտդ հաջողվել, որ ամեն ինչ այնքան աղի ես արել, որ սոված մնացինք։ Ստիպած ենք լինելու դրսից ինչ-որ բան պատվիրել։ Տիկին Սոֆա… Ոչ մի Տիկին Սոֆա։ Ես քեզ վերջին անգամն եմ զգուշացնում, եթե հաջորդ անգամն եմ անբան կրկնվի, դու կհայտնվես փողոցում, ջանիկս։ Ախր սա իմ
Առաջին աշխատանքային օրն էր ու ես այնքան հուզված էի, չեք պատկերացնի։ Հանա, հասկացանք։ Ուղղակի հաջորդ անգամ չեմ հանդուրժեմ։ Հա, եղավ։ Կներեք, կներեք։ Ազատ ես։ Ալո, հան Արեք։ Ինչ? Երբ? Սպասեք, սպասեք, առանց ինձ ոչ մի տեղ չգնաս, սպասի մինչև գամ, ես հիմա դուրս եմ գալիս, ասեցի առանց ինձ ոչ մի տեղ չգնաս. Լա։ Այդ ինչ հապատա էր, այդ ինչ ասես Նարեկը, որ տենց անհանգստացար։ Պապան ես որ սրտի կատված է խպել, հետ տեղափոխել են հիվանդանոց։ Վա, հետող մի անգամից տեղափոխեին Երևան։ Նման վիճակում տեղից շարժել պետք չի։ Բայց պիտի անես։ Ես հիմա գնում եմ գյուղ։ Ու երևի այսօր կմնամ գյուղում։ Դավ, հետ ու զգուշ կմնաս։ Հա, հենց ասես զանգի, ես էլ զանգ կտամ։ Լավ։ Չհասկացար, որ ազատ ես։ Հավաքիր։ Մի քիչ արագ հնարավոր չէ։ Ասում եմ, ամուսինս այսօր տուն չի գալու, ընդես որ կարող ենք հանգիստ ընտանը հանդիպել։ Չէ, աղախին ասա, բայց մի կեզ ժամով դնում եմ, բայց ինք մի մեր կորդեն, ընդես որ կարող ես հենց հիմա գալ։ Ես վերջացրել եմ, կարող եմ գնալ։ Կարող ես։ Հայ Միջայլոց, վաղը կարող ես ժամը 12-ին գալ։ Ուզում եմ փոքր երկար գնալ։ Ոնց կասեք, տիկին Սոֆա։ Այ։ Մհեր Հովանիսյան, 26 տարեկան, Սոֆայի սիրեկանն է։ Հայրը ճամփայ անգել են աշխարհ գնացել որ ճանապարհի։ Համենար իրանցից չխոսենք։ Արի ինձանից ու քեզանից խոսենք։ Լավ է։ Չէ իր կան, տեղից։ Վայ, կյանքս։ Մենը ոնց էի կարոտել։ Ինչ կան ես ինձ սիրում։ Վայ, արի, նայ։
Սոֆա։ Ժամը քանիսն է։ Ես երեկ չէի ասել, որ 12-ին կգաս։ Ինչ ես ուշանում։ Լսի, մի բան ասեմ քեզ, դու ինձ ընդհանրապես դուր չես գալիս։ Ամուսինս երբ որ եկավ, ասելու են, որ նոր աշխատող գտնի։ Սովիչկա, Սովուլա։ Գիտես, այդքան չար մի էրի, չարությունը ծերացնում է ու նույնիսկ գիրացնում է կանանց։ Ես քեզ ինչի՞ն ես թույլ տալիս, աղջիկ ջան։ Հենց հիմա վեր կաս ու դուրս արի իմ տնից։ Լսի, քեզ հետ եմ չքվիր ես տեղից։ Գիտես, ես քեզ ուզում եմ մի բան ցույց տամ, այնքան հետաքրքիր է, կհավանես։ Խնդրում եմ, նայեք, հա։ Ես որտեղից քեզ։ Սա ի՞նչ է։ Դա Սպիլբերգի նոր ֆիլմերից է, լավն է, չէ՞։ Ոչինչ, ես հենց հիմա կջնջեմ։ Հայդե, տվել եմ, որ ջնջես, դրանից շատ ունեմ։ Ինչ ա ուզածդ, հա։ Ստոր, ինչ ես ուզում։ Շատ բան չեմ ուզում, Սոֆիչկա։ Ուզում եմ, որ իմ աշխատանքային ժամերին դու ինձ ծառայես։ Ինչ։ Ինչ որ ուրիշ բան ուզեցի։ Ես քեզ ծառայեմ։ Հա։ Հիմա էլ դու լինես իմ աղախինը։ Եվ մի բան էլ։ Սրանից հետո ինձ Անի չասես։ Խնդրում եմ, շեշտիր։ Օրիորդ, Անի։